թթվածնի նոր կայանը արդեն Հայաստանում է ազգային գիտական լաբորատորիայում։ Համավարակի ամբողջ ընթացքում այստեղ աշխատանքը դարձել էր 24/7 ռեժիմով։ Կեսդարյա սարքերը հիվանդանոցների նորական մատակարարում էին 2-3000 լիտր հեղուկ թթվածին, հնամաշ էին և շաբաթական 2-3 անգամ վթարեր լինում։ Կյանքեր փրկող կայանը ինքն ուներ փրկության կարիք։ Մենք Հայաստանում չենք ունեցած այսպես բան 60 տարի է։ Կայանի ընտրության համար երկար ուսումնասիրել բանակցել են աշխարհի առաջատար միջուկային և բարձր էներգիաների ֆիզիկայի լաբորատորիաների հետ։ Ի վերջո ընտրել են ռուսական գալիմաշ ընկերության կայանը, հաշվի առնելով նրա առկայությունը աշխարհի տարբեր կենտրոններում։ Նոր կենտրոնը, որ կարելի է դևել մեկ ուրիշ 50 տարի, ինչպես որ անցյալին մենք օգտագործել ենք, մեր հին կայանը բահում ենք, նորոգենք և աշխատցնենք։ Թթվածնի կայանի անհրաժեշտությունը պրոֆեսորանի Աբրահամյանը ներկայացրել էր Բոստոնի Հայ-ամերիկյան բժշկական ասոցիացիային և Հայ-ամերիկյան բժշկական ընկերությանը, գաղափարը հավանել և օգնության ձեռք են մեկնել։ Նոր սարքավորումը հնարավորություն կտա միաժամանակ ստանալ հեղուկ և գազային թթվածին, մեծացնել արտադրության ծավալը, կրճատել կորուստները։ Հաշվի առնելով, որ ինքը նոր կայան է, մենք հույս ունենանք, որ մենք մշտական պրոդուկտ ունենանք և կապահովենք այդ պրոդուկտով առաջին հերթին հիվանդանոցներին։ Արտադրվող թթվածինը բացի առողջապահականից կարևոր է նաև պաշտպանական ոլորտի համար։ Բացի այդ, խիստ կարևոր է չափիչ սարքերի շահագործման գիտական նպատակներով հեղուկ ազոտի բավարար քանակ ունենալու համար։ Գլխավոր ինժեները վստահեցնում է, կայանը շահագործելու հարցում մասնագետները որևէ խնդիր չունեն։ Նրանք մի քանի տասնամյակ աշխատում են կայանում, ունեն բարձր տեխնիկական հմտություններ։ Այս կայանը մի քիչ ավելի հզոր է, բայց կառուցվածքով և իր ֆունկցիոնալ բոլոր հանգույցներով շատ նման է դրան։ Մի խոսքով, շահագործման տեսանկյունից մենք խնդիր չենք ունենալու։ 5 կայանը ևս նորոգել են կշահագործեն խիստ անհրաժեշտության դեպքում, իսկ նոր կայանը կանցնի մեկ շաբաթյա թեստավորում, որից հետո նոր հզորությամբ կսկսի արտադրությունը։ Մասնագետներին ուրախացնում է փաստը, ճնշման սլակները, որոնք կանգնած էին զրոյի վրա, նորից վեր կբարձրանան։ Վահե Դավթյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։